Կորս մունիցիպալիտետիս սոպել քախրելշի խիդիս ռիաբիլիտացիաս իթխովեն մոսախլով բամբոպցրոմ խիդի իստորիուլ ծիխե կալակուպլիս ծիխեմդե էրտադերտի միսասլուելի գզադա իս ուախլուես պերիոչի ունդաշեկտտես։ Ադգիլոբրի Արիս աշիշ էգիլ չատի դավլադա դա նախի դա թիտոն գետխիտ արիս դուար ասաշ պակտի ասախեզի, գաց էուլի արիս, ինա դա իս պիտոնի երտվանից արեխիվը գաց էուլի արիս, այմագիտ ունդա ռեստավրացիը։ Նոր չի իքրեմա բարա �